Բարև ձեզ, պարոն Ծառուկյան։ Բարև Բելաջան, բարև ձեզ։ Պարոն Ծառուկյան, երեկվանից ամենակննարկվող թեման Հայաստանում նույնիսկ ընտրությունները չեն, այլ ԵԱՏՄ-ի հայտարարությունները, մարդիկ մտահոգված են, քանի որ անորոշությունները շատ են։ Վստահ եմ դուք տեղյակ եք իրավիճակին, գործարարների հետ կապի մեջ եք, ինչ տրամադրություններ են հիմա։ Շատ վատ տրամադրություն, ինչ տրամադրության մասին է խոսքը։ Բոլորը այսօր խառնված, շփոթված, հարյուրավոր զանգեր, դե ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի, մարդիկ պլաններ ունեն, ծրագրեր ունեն, վարկեր ունեն, ամսվա վերջավոր պետք է իրենց վարկերը փակեն, հարկերը տան, աշխատավարձները, ապրանքները հավաքած փչանումա, չգիտեն ինչ անեն, որտեղ տեղավորեն եւ հարցնելով պարոն Ծառուկյան ինչ անենք, ես ասում եմ դրա համար ես արդեն 1 ամիս է ասում եմ, որ հարկավոր է քայլեր ձեռնարկել, սենց է լինելու, որ մարդիկ չեն գիտակցում, չեն տիրապետում։ Հիմնական խնդիրը ես նորից եմ ասում, այսօր մարդիկ գումարներ են դրել, վարկեր են վերցել, ունեցվածքներ են դրել, ծրագրերին, պայմանագրեր են կապել, ոնց կարա լինի այս շարունակվի։ Ասում են ինչ անենք, ինչ ես ասում, ես էլ ասում եմ, ասել եմ, հիմնական հնարավորություն տվեք ինձ, մի օրում որոշումը կայաց, մի օրում լուծենք, սաղ կարգավորենք, եղբայրություն, աղբերություն, կանաչ ճանապարհ, պետք է հնարավորություն տակ։ Այսօր էլ դեռ անդունդի եզրին ենք, որտեղ այսօր հիմնական տնտեսությունը դա երկիր պահողն է, ժողովրդին կերակրողն է։ Եթե քանդվեց, ինչ է լինելու։ Մի բան պետք է հասկանա, որ տնտեսությունը չի լինում, դա ասենք թե իշխանական կամ ընդդիմադիր։ Տնտեսությունը դա չի լինում ռուսամետ կամ արևմտամետ։ Տնտեսությունը դա կամ զարգանում է, աշխատում է կամ միանգամից քանդվում, տրակում է։ Այսօր քանդման եզին կանգնած ենք։ Այդ ժողովրդին ով է պահելու, ով է կերակրելու, վարկերն ով է փակելու, մարդկից ունեցվածքը լրիվ կորցնելու են։ Այնպես որ սենց չի կարա լինի։ Խոսում են դադարք, մենք այլ ընտրանքներ ունենք։ Նրանք իրենց այլ ընտրանքը 10 տարի չեն կարա որցեք այլ կատարեն։ Այլ ընտրանք ունեցողը սա փակվեց, մյուսը բացում է։ Բայց նրանք 10 տարի չեն կարա բացեն, որտեղ տնտեսությունը հիմնական շարժը, առևտուրը, պահանջարկը տարիներ է պետք, որ ծանոթանան ապրանքի հետ, պայմանագրեր կապեն, գներն է, պահանջարկն է, տոննաժն է, այնպես որ պետք է տիրապետեն տնտեսությունը ինչա։ Դրա համար էլ այսօր այս առիթին են կանգնի, այնքան գլուխ գովացին, խաղաղություն ենք բերել, որ սարքեցին Ռուսաստանի տնտեսական ճգնաժամ։ Իսկ տնտեսական ճգնաժամը դա արդեն տրակացնում է ամեն ինչ։ Ես ասում եմ տնտեսությունն է երկիր պահողը, ժողովրդին կերակրողը։ Այս լինելու է գործազրկություն եւ չգիտեմ ինչ վիճակը լինելու, բայց դեռ ուշ չի։ Ես դա ոչ թե հիմնական այսօր գաղտնիք եմ բացում, ես 1 ամիս առաջ եմ տեղեկացել, մտածեք, քայլ կատարեք, մարդկանց մասին հնարավորություն տվեք, տնտեսությունը խաղալիք չի։ Ես դա ասել եմ։ Պարոն Ծառուկյան, դուք ասում եք Ռուսաստանի հետ թշնամանալ պետք չի, մի քանի անգամ արդեն հայտարարել եք։ Փաստորեն հետևանքները վտանգավոր են, ինչպես տեսնում ենք։ Ես դա նոր չեմ ասում, 1 ամիս է ես ասում եմ, Ռուսաստանը անձամբ նախագահան հայտարարելով, որ հայերը, Հայաստանը իմ բարեկամներն են, եղբայրներն են մեր։ Էսա, եթե դուք մեր թշնամուի ուղղությամբ եք գնում, դուք մտածեք, մենք չենք ուզում, մենք պատրաստ ենք քննարկելու, ասելու, կազմակերպելու, հնարավորություն տալու, զարգացնելու, ծաղկացնելու, բայց դուք հակառակ եթե այլ ընտրակ ունեք, ձեզ բարի ճանապարհ, մենք էլ ասենք ոչ գործընկերներդ, այլ ոնց որ Եվրոպայի հետ ենք վերաբերում, նույնն էլ ձեր հետ, առանձնապես ոչ մի բան, ասում եմ, որոշողը դուք եք։ Դա ես ասել եմ, որ մարդիկ գիտակցեն, կարողանան պատրաստված լինեն։ Ասում են մենք այլ ընտրանք ունենք, այսօր ես փակեք են բացեք, մարդկանց հարցերը լուծեք, սուտ ասելուն պետք է վերջ տրվի։